Ասացու, ուղի վեր, մի ալարի, խնդրում եմ, ակտիվ եղի, մասնակցի, եկել ես էստեղ մի բան անելու համար, եկել ես էստեղ քեզ ավելի հայ զգալու համար, եկել ես էստեղ հաղթող զգալու համար, եկել ես էստեղ ուժեղ զգալու համար, եկել ես էստեղ պարտվածներին, դավաճաններին, ծույլերին, թաքնվածներին ասելու համար, որ ես չեմ թաքնվելու, չեմ պարտվելու, չեմ դավաճանելու և թույլ չեմ տալու դավաճանվել, եկել ես էստեղ հայի իրավունքը բռուցքի ուժով, զենքի ուժով, զորությունով Աստծո հաստատելու եւս մի անգամ, այս ազգը իրավունք ունի ապրելու, այս ազգը պարտավոր է ապրել, դա Աստծո հրամանն է, ով չի հավատում դրան, ուրեմն թող քնքի իր մահկանացուն, իր անկողնի մեջ ծուլությամբ, վախկոտությամբ, անկարողությունը թույլերի բանն է, իսկ զորավորները միշտ կարողություն ունեն, թեկուզ քիչ ենք, բայց շատանալու ենք, թեկուզ մարտվեցինք մի առժամանակ ճակատամարտում, բայց մեծ մարդում հաղթանակ ենք ունենալու, եթե հոգու հաղթանակ ունենանք, եթե արժանի զավակներն ու զինվորները լինենք, մեր պապերի ու հայրերի, խնդրելու եմ ձեռքդ վեր պարզես ու չծուլանաս, որևէ մեկը որտեղ կանգնած է, թող իրան, ավելորդ չզգա, թույլ չզգա, այդ քո ձեռքն է և քո կամքն է, Աստուծոված կամքը ձեռքդ վերցրու, պատրաստվի պատերազմի, ամեն հայ, որ ընտանիքում գոնե երեք մարդ կա, գոնե մեկը զենք պիտի ունենա, ամեն հայ, որ ընտանիքում հինգ մարդ կա, մինիմում երկուսը զենք պիտի ունենա, հիշեք 100 տարի առաջ, աղետը, ազգային ծուլության աղետը, ազգային խափվածության աղետը, ազգային անկարողության աղետքը, մեզանից ինչ ակախված, մեծ երկրներ, մեծ աշխարներ, բարձր սարեր, Աստված ավելի վերա, Աստված ավելի բարձրա, և Աստծո զավակը դու ես ստեղ կանգնած, եթե հավատում ես Աստծուն, հավատում ես այդ զորությանը, որ քեզ տվել է, հավատում ես քո հայելնելուն, ուրեմն հաղթելու ես, դա քո ճակատագիրն է, հաղթել, հաղթանակ կամ մահ, բայց մահ մեր թշնամուն, մահ դավաճանին, մահ տականքին, բայց ոչ հային և ոչ հոգուն և ոչ Աստծո զորությունով լցված ոգով հային. Մի քանի փաստ կասեմ ձեզ, ուրեմն հենց հիմա Տավուշի մարտական դիրքերում նորից զինվոր են գլխից կրակել, նենք ու սրիկա թշնամին, միաբանված նենք սրիկա դավաճանների հետ, ներսից պարսպի դռները բացել է պատրաստվում, պարսպի դռները միշտ բացվում է դրսից, ներսից, իսկ դրսից թշնամին առանց կորուստ տալու, իրանց գարշանք զավակներին գուրգուրելով, իրանց փողերով ու վարսկաններով, իրանց կողմից գնված ազգերով, որոնք բարեկամ են խաղում, բայց թշնամի են բոլորը միասին, խապում ու խապում են, խապում ու խապում են հային, վզները սրած հյուսիս ենք նայում, պատասխան չկա, վզները սրած հարավ ենք նայում, արևելք ու արևմուտք, ձեր քաղաքակիրթ Եվրոպան, ուր էր 100 տարի առաջ, ուր էր 44 օրյայի ժամանակ, ձեր քաղաքակիրթ Ամերիկան ուր էր, ձեր Ռուսաստանն ուր էր, ես անուններ չէի ուզում տալ, բայց հիշեք, իրանք իրանց տեղում են, իրանք իրանց պետության շահերով, որ նա քո շահը, ինչ կապ ունի քո շահը օտարի շահի հետ, ինչի ես օտարին վիզդ ծռե, որ հետո նեղանաս թե դավաճանվեցիր, օտարին ինչի ես ծռել վիզդ, այն վիզը, որ պետք է հաստացնենք պատերազմի պայքարի համար, բարակացնում ու երկարում ենք քրի առաջ կախելու համար, ու նորից յաթաղանը իջնում է, ու նորից զարմանում ենք, այդ ոնց եղավ, այս խիս ենց դաժան, խի մեր երեխեքը, արա խի մեր երեխեքը, խի, հերիքա, հերիքա մեր երեխեքը, մեր երեխեքը երեխեք չեն, առյուսի ձագեր են, կիգունք ինձ խպված ու դավաճանված, բայց մեկը առյուսի ձագեր են, մեզնից ներքևի սերունդը մեզնից լավնա, մեզնից ավելի համարձակա,
եթե լսում եք, առանց ձեզ այս ազգը չի կարալու, մենք չենք կարա առանց ձեզ, սերունդ ոտքի էլի, հայի հոգի ունեցող ոտքի եղի, անտարբեր մի մնա, մի կանգնի ասա, ինչ չեք ստե հավաքվե, գնեցիք սահմեն, պաշտպանեք ամեն օր հետ ենք լսում, արի ստեղ, հավաքվի ստեղ, ստեղից կգնանք սահման պաշտպանելու, ով ա հետս գալիս, ով ա հետներս գալիս, այստեղից են ջոկատներն ետալու, այստեղից է կամավորական նոր շարժումը սկսելու, այստեղ ամեն արու և էքարյուծ, զենք ու զինամը թերքով, պետք լնի ամեն ինչ կունենանք, ոնց որ պետք աստեղ մեր հետևը մեր աղբերները լավ զինված կանգնած են, իրանք մեզ կոգնեն, ոստիկաններ, բռուսներդ վեր, հայ եք դուք, ձեր երեխ եք համարա, մի հատ բռուսներդ վեր, ով հայ ազգում, սահման մի գծեք, Թուրքի ու հայի միջև, դա առաջնագիծ է, բայց ոչ սահման, սահման մի գծեք, ծախված իշխանության և հայ ժողովրդի հաղթանակի միջև դուք դրա մեղավորներն եք լնելու, արա մեռնելու ձեր երեխեքի պատասխանով ատալու, ձեր երեխեքի պատասխանը թուրքն եք ուզում տա յաթաղանով, թե ուզում էիք, որ ձեր երեխեքի պատասխանը բարձր ճակատով տաք, ասելով, մենք թքեցինք այդ աշխատավարձի վրա, մենք չծախեցինք մեր հոգին սատանային և սատանայիս ծառային, մենք կանգնեցինք, մենք պայքարեցինք, ժողովրդի հետ եղանք, մենք հաղթեցինք, ոստիկաններ ձեզ եմ դիմում նորից, դուք մեր աղբերներն եք, դուք մեր բաժանարար գիծը չեք, դուք վատ բառ եմ ասելու, դուք դավաճաններին դավրոտվող չպտի դառնաք, դուք մեր հետ եք, մենք ձեր հետ ենք, ես ա հայ ժողովրդի ցավը տանեմ, տղամարդկին մեծ ու փոքր, պատրաստ եղեք պատերազմի և երբեք չեք լացի, ամեն օր ձեզ զավակներին պատրաստ եք պատերազմի և լացի ձայն ձեր տաները չի լսվի, կլացի ձեր թշնամին, կլացեն դավաճանները, կամաչեն նրանց զավակները, նրանց գերեզմանները աղբանոսկը դառնան, իսկ աստծու կողմից իսկական հայերը, ովքեր էլ որ կնահատակվեն, նրանց գերեզմանը սրբավայր կդառնա սերունդի համար, մեր ամրոցներն ու գերեզմանները հին, մեր սրբավայրերը, մի ուրացեք մեր մշակույթն ու երաժշտությունը, հայ երգը մի ուրացեք, ձեր զավակներին սովորացրեք թուրքական կլկլոց, այլևս չլսեն, խնդրում եմ ձեզ, հայրենիք հենց ատեղից ասկսում, կոտնից, քո լսած երաժշտությունից, քո սովորացրած հորովելից, Կովիտասից, շնորհակալ եմ ձեզ, հաղթանակը ձերնա, բռունցքները վեր, ու մի ցուլացի, մի ցուլացի, խնդրում եմ, վեր պահի բռունցքդ, թզոր լինես, հայ ազգ,